Կալիֆոռնիայի հետաքննիչները դեռևս փորձում են պարզել 16-ամյա տղայի կողմից դպրոցում մի քանի անձանց և ինքն իրեն իր ծննդյան օրը կրակելու պատճառները։ Նրա արձակած կրակից Սանտա Կլարիտա քաղաքի Սոգսի անվան դպրոցում զոհվել է 16-ամյա մի աղջիկ և 14 տարեկան մի տղա։ Հրազենային հարձակման արդյունքում տուժած 6 անձանց տեղափոխել են հիվանդանոց, որոնցից մեկը, ըստ ոստիկանության, հարձակումը իրականացնող տղան է եղել։ Հարձակման վերջում նա կրակել է ինքն իր գլխին, նրա վիճակը շատ ծանր է։ Մյուս 3 վիրավորները 14 և 15 տարեկան երեխաներ են։ Հրազենային հարձակում իրականացրած տղան տուժածների հետ որևէ առնչություն չի ունեցել նախկինում։ Հետաքննությունների դաշնային բյուրոն հայտարարում է, թե տղան գործել է միայնակ և չի եղել որևէ գաղափարախոսության ազդեցության ներքո։ Նրան նկարագրում են որպես խելացի մարդ։ Վերջինս, ըստ նրա ընկերների, շատ է տառապել 2 տարի առաջ հոր մահից հետո։ Ոստիկանությունն իր շարս հետաքննության ընթացքում ուսումնասիրվող այլ հարցերի փորձում է պարզել, թե արդյոք հարձակմանը նախորդած օրերի ընթացքում կասկածյալը այդ մասին չի հայտնել Ինստագրամի իր էջում։ Շուտով հետախուզություն է անցկացվելու կասկածյալի տանը։ Ոստիկանությունը հայտնում է, որ հարձակման պատճառները գտնելու համար կարող է շատ երկար ժամանակ պահանջվել։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։